Ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանը և Կոմիտաս վարդապետը ծնվել են միևնույն թվին։ Գրականության աշխարհում ծնվեց Թումանյանը, երաժշտական աշխարհում Կոմիտասը։ Երկու հանճար՝ Կոմիտաս և Թումանյան։ Իրենց ծնունդով միավորեցին արևելյան և արևմտյան Հայաստանները։ Գծեցին հատված-հատված եղած մեր ժողովրդի հոգևոր հայրենիքի սահմանները, տիեզերքի չափ մեծ ու անծայրածիր։ Եթե չլինեին այս հանճարները, դժվար թե մենք կարողանայինք աշխարհին ներկայանալ այնպիսի առանձնամշակութային ժառանգությամբ, ինչպես այսօր ենք ներկայանում։ Երկու հանճար՝ Կոմիտաս և Թումանյան, որոնց կատարած դերի մասին մեր ծնպարույր Սևակը գրել է. նայելով մեր ազգի անցյալին, պիտի պարտք ունենանք չժխտելու և պատիվ ունենանք հռչակելու, որ Կոմիտասն է մեծը մեր բոլոր երաժիշտների, իսկ Թումանյանը մեր գրականության մեծերի մեծը։ Թումանյանին և Կոմիտասին ուղենիշ ունենալով, Արարատի Սուրբ լանջին միակամ կերտենք հոգևոր բարձր արժանիքների վրա խարսխված ամուր պետականություն։ Մեծն Կոմիտասի և Թումանյանի օրհնությամբ գալու է և այդ ժամանակը, քանի որ մենք փառքեր ունենք հողի տակ թաղված։ Պատմության օրացույցից պոկվեց ևս մեկ թև, և մենք ազգովին տոնում ենք Կոմիտասի և Թումանյանի ծննդյան 150-ամյակները։ Մեզ համար չափազանց ուրախալի է, որ Կոմիտասի և Թումանյանի ծննդյան հոբելյանները ներառվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի հռչակավոր մարդկանց 2018-ից 2019 թվականների օրացույցում։ Սա առիթ է ևս մեկ անգամ ամբողջ աշխարհին ներկայանալու և մեծերի ժառանգությունները, թե ինչ ներդրումներ են ունեցել համաշխարհային մշակույթի գանձարանում։ 1869 թվին հայոց այգիներն ինչ պտուղ տվին, հայոց արտերում ինչ բերք էր հասել, դժվար է ասել, սակայն այդ թվին Մայր Հայաստանի արգանդը եղավ սրբորեն բեղուն, մի մանուկ ծնվեց Լորվան Մսեղուն, նա հետո պիտի դառնար պատանի, և երիտասարդ և այր իմաստուն, անբախտ մարոյին լացով սպանի, մեր հառաչանքը հասցնի Աստծուն, մրմուրից դաղված նրա բերանով Սարոյինանը պիտի ող պասի, Մսրազորքի հետ Դավիթը խոսի, Քիքորը կանչի էստի համեցեք, նա պիտի երկի ինչ է կամեցել իր մոխրակալած հրակես հոգին, և որքան տրտում նույնքան կենսագին, տարիներ հետո նա պիտի դառնա մի ժողովրդի ազնիվ կենսագիր։ Միևնույն թվին լոռուց չաթերու Անատոլուի խավար խորքերում մեկ ուրիշ մանուկ լույս աշխարհ եկավ, մինչ հայրը նրա Գևորգ Կոշկակար կոկնոցը հանեց արխալուղ հագավ, հարևան դրգից մի շիշ օղով նրա տուն մտան աչկալուսանքի, հետո հերթ եկավ կանանց հոսանքի, մի թասխավիծով կամ ձվածեղով ծննդկանի շուրջը նստեցին նրանք, որդուն մաղթելով արևշատություն, նորատի մորը շուտ ապաշխարան, աղվորիկ մի հարս բարի տատություն։ Երևի այդ օր եթե ոչ մարդկանց, գետ ամենալուր և ամենազոր, բնության համար տոն էր անսովոր, չէ որ նա գիտեր, թե ում էր ծնել, լսում էր, չէ որ, թե ինչ նվագներ և ինչ անհամար, ինչ հայ աշխարհիկ երգեր են հնչում, այդ երկու թխլիկ նորածինների դեռ ոչինչ չասող առաջին ճիչում։ Կամեցարենց, Կատերյան, բազում ուրիշ պոետներ կան, բայց Թումանյանն է անհաս Արարատը մեր նոր քերթության։ Հովհաննես Թումանյանը ծնվել է 1869 թվականի փետրվարի 19-ին Լոռու Դսեղ գյուղում։ Դսեղում անց է կացրել մանկության տարիները։ Նա ապրել է գեղեցիկ մանկան բոլոր հետաքրքրություններով, չքնաղ Լոռու գրկում, շնչել ներալեռնային մաքուր օդն ու անտառների թարմ բույրը։ Մանկական օրերի կենդանի պատկերն է գծված իմ ընկեր Նեսոն պատմվածքում։ Թումանյանի կյանքում շատ մեծ է եղել ծնողների դերը։ Նա գրել է. մեծ բախտ է ունենալ լավ ծնողներ, մանավանդ լավ մայր։ Թումանյանի մայրը առողջ ու տաք սիրտ ուներ, արծվի թռիչք ուներ։ Ամենաբարձր սարերում, Խոշաքարա սարերում է պահել Թումանյանին։ Մութը իջավ գետին նարավ Խոշաքարա սարերում, գագաթների տեսք կորավ ու խորթավվեց խավարում։ Երկինքն ապած ծխուրուսև լաց է լինում միալար, հեռու լեռան ետև խաղում փայլակն անդադար։ Ահա փայլեց և մոտիկից լուսափայլեց սար ու ձոր, բոլորվելով սարի տակից գետը վազում է պղտոր։ Մենակ անքուն հովիվ նահա կանգնած իրեն արխաջում, արթուն աչքով հսկում է նա գողից երկյուղ է քաշում։ Փայլակն ահա փայլեց կրկին նրա կարմիր լույսի տակ, փինից հեռու երևացին երկու մարդու կերպարանք։ Ամպը գոռաց ու տրաքեց և անձրևը սաստկացավ,
հովիվներ հեյ աղագետ շունը թևից վեր կացավ, հրացանները որոտացին ոչխարն է հավցանուցիր, հավարն ընկավ ողծարտեցին գիշեր մութ ակնակիր։ Սարիլան ջին ժայրի տար ջուր է բխում սառնորակ, ու սրվելով խոտերում իզրուր ճահիճ է դառնում, նրա առջև մի խորգուշ շինեց հովիվ անուշ, խաղ ասելով նա տարավ, ջրեց հոտ է իր ծարավ, ախնեն անցավ այս տարեց ու շոքից հանած չոր լեզում, կուշ խմեց աղբյուրից, ապա նայեց աստուն, անցվորն է գավ ու տվավ իր օրհնանքը, անցվոր մարդը են բարի, քո շնորհի օրկյանքը ջրի նման երկարի։ Ահ ինչ լավ է սարի վրա, անցնում օրեն անուշ, անրջային թեթև ասավ, անցնում ովեն անուշ, անրջային թեթև ասավ, Հովհաննես Թումանյանը ջրել կարդալ սովորել է հոր, ապա հորեղբոր մոտ, հետո ընդունվել է Ջալալօղլու դպրոցը, սովորել է 3 տարի և գրել է առաջին ոտանավորը։ Հոգուս հատոր սրտիս կտոր, դասիս համհար դու մի հոգա, թե կան դասեր, կա նաև սեր, և իր ձարմանքի մաղագնակ, որ կենթանի մի պատանի, սերը սրտում, դաս է սերտում։ Սողոմոն Գևորգի Սողոմոնյանը ծնվել է 1869 թվականի սեպտեմբերի 26-ին Արևմտյան Հայաստանի Քյոթահիա կամ Պուտինա քաղաքում։ Սողոմոնի մայրը Թագուհին գորգագործուհի էր, հայրը Գևորգը կոշկակար։ Վաղ հասակում Սողոմոնը զրկվել է ծնողներից, ժառանգելով նրանցից երաժշտական մեծ կարողություններ, և մայրը և հայրը երգեր էին հորինում և երգում։ Հայրը երգում էր նաև եկեղեցու երգչախմբում։ Ծնողներից մահից հետո ամենահարազատ, ամենասրտամոտ մարդը Մարիամ տատն էր։ Մարիամ տատը Սողոմոնին սովորեցնում էր, որ տանը իրեն Մարե ասի, իսկ դրսում նաներ։ Ասում էր, որ իրենք հայ են։ Տատը սովորեցրել էր հայ, հայրիկ, հայրենիք, Հայաստան բառերը։ Սողոմոնը թափառում էր և երգում։ Մահացավ նաև Մարիամ տատը։ 1881 թվականի աշնանը Սողոմոնը շատ որբերի հետ հայտնվեց Գևորգյան ճեմարանում։
Նա հայերեն չգիտեր և երգում էր թուրքերեն։ Կարճ ժամանակում Սողոմոնը սովորեց թե հին հայերենը, թե նոր հայերենը։ Ճեմարանն ավարտելուց հետո աշխատում էր որպես երգի ուսուցիչ, վանքի երգչախմբի ղեկավար։ 1883 թվականին ցարական կառավարության հրամանով փակվում են հայկական դպրոցները։ Թումանյանը մեկնում է Թիֆլիս և սովորում է Ներսիսյան դպրոցում։ Նրա մտավոր զարգացման վրա անջնջելի հետք են թողնում հայ նշանավոր գրողներն ու հրապարակախոսները՝ Խաչատուր Աբովյանը, Ղազարոս Աղայանը, Միքայել Նալբանդյանը, Ռաֆին և ուրիշներ։ Թումանյանը գրական փորձերն սկսում է դեռ 10-11 տարեկան հասակում։ Գրում է Շունն ու կատուն, Գութանի երգը, Հին օրհնություն։ Գութանի, արի գութան, վարի գութան, օր եկել է ճաշ դարել, առդ շուր տուր, խոփիտ ղուրբան, օրհնել է Աստվածորով էլ, քաշի եզը ուսիկ դմատաղ, քաշեն վար անենք, ճիպտին արակ շիոտաղ, մեր սևորին ճար անենք, պարտքատերը գանգատ գնաց, կյոխվեն կգա կծեցի, տերտեր օրնեց անված մնաց, կբարկանա կանիցի։ Հնոր եկավ թավ չինարին, հարկ են ուսում տիրության, ինչ տան կորհին ու բեկյարին, վարի իմ գութան, ձերս պակաս, ուշս հատած, հազար ու մի ցավիտեր, ինձ էլ նայում մեր ուսոված մի լիքը մանուկներ, արի գութան, վարի գութան, ով եկել է ճաշ դարել, առդ շուր տուր խուփիր գութան, օրհնյալ է Աստված հորովին։ Կանաչ վիթխարին, ընկուզեն ու տակ, իրենց հասակին կարգով ծալպատակ, միասին բազմած, մի շրջան կազմած, քեֆ էին անում և ուրախանում, մեր հսկապապերն ու մեր հայրերը, գյուղի տերերը, մենք առույգ ուժիշ, գեղջուկ մանուկներ, 3 դասընկեր, նրանց առաջին գլխաբաց կանգնած, ձեռքներս խոնար, սրտներից դրած, զիլ ուժեղ ձայնով նրանց սպասում, տաղ էինք ասում։ Երբ զվարթաձայն մեր երգը լռեց, մռայլ համադեմ տեղերն ոլորեց, նրա հետ վերցին լիք բաժակները, բոլոր մեծերը ու մեզ օրհնեցին, ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Ժամանակ անցավ, նրանք էլ անցան, զվարթ երգերս վշտալի դարձան, և ես հիշեցի մեր օրն ալիս, թե մեզ օրհնելիս, ինչու ասացին, ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Խաղաղություն ձեզ, մեր անբախտ պապեր, ձեզ տանջող ցավը մեզ էլ է պատել, այժմ տխրության թեքեփի ժամին, մենք էլ օրհնելիս մեր զավակներին ձեր խոսքն ենք ասում, ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ 1900-ական թվականներին Թումանյանը ստեղծագործական մեծ վերելք է ապրում։ Նա գրում է իր անմահ պոեմները, բալլադները, նա մեծ մայք ու հասարակական ջիղ ուներ։ Թումանյանի ջանքերով կազմակերպվեց հայ գրական կյանքը։ Նա իր տանն ստեղծեց Վերնատուն հայտնի խումբը։ Սողոմոնը Գևորգյան ճեմարանն ավարտելուց հետո ստացել է Կոմիտաս անվանումը 7-րդ դարի եկեղեցական գործիչ երգաստեղծ Կոմիտաս Աղցեցու պատկին։ Կոմիտասը շրջում էր Արևմտյան Հայաստանի տարբեր կողմերը՝ Վան, Սասուն, Մուշ, Բիթլիս։ Լսում էր ու գրի առնում ժողովրդի երգերը։ Ուսումը շարունակելու նպատակով 1896 թվականին Կոմիտասը մեկնել է Գերմանիա, հետո մեկնում է Բեռլին, սովորում է կոնսերվատորիայում, հետո համալսարանում։ Համերգներով և դասախոսություններով հանդես է գալիս Բեռլինում, Վենետիկում, Շվեյցարիայում, Փարիզում, Եգիպտոսում, Պորսում։ Բեռլինի օպերայի տնօրենը Կոմիտասին հրավիրում է իբրև օպերայի գլխավոր երգիչ և խոստանում է բացառիկ վճարում։ Կոմիտասը պատասխանում է. Իմ երգի կարողությունները մեկ նպատակի միայն կծառայեն մեծ ժողովրդից երաժշտությունը ծանոթացնել երաժշտական աշխարհին և ապացուցել, որ հայ ստեղծագործ ժողովուրդը սկզբնական դարերեն ունեցել է ինքնուրույն երգն ու երաժշտությունը։ Նա վերադառնում է Էջմիածին, մեծ աշխարհ տանք է կատարում հայ ազգի երաժշտական մշակույթի զարգացման գործում։ Կոմիտասը հայկական կոմպոզիտորական դպրոցի հիմնադիրներից է, ազգագրագետ, երգիչ, հոգևորական։ Կոմիտասը մեր ժողովրդի հպարտությունն է, նրա գործը մեր ազգային անսպար հպարտությունը։ Ավետիք Իսահակյան, անլռելի զանգակացու Կոմիտասը սիրում է
Կոմիտասը սիրում էր մանուկներին։ Գրել է մանկական շատ երգեր, դրանցից են Մայրիկ, Կռունկ, Սադիկ, Սադիկ, Արև, Խնկի ծառ, Սարսար եւ այլն։ Հովարեք, Սարեր ջան, հովարեք, իմ դատին դարման արեք, Սարերը հով չեն անում, իմ դատին դարման անում, ամպեր մի քիչ զով արեք, բարանձրև թափեք, ծով արեք, կես մարդով արև է, սև հողի տակով արեք։ Սար, ես սարերի ծաղիկն եմ, ջան, ես ձևոնի քուրիկն եմ, սար, ժամի դրներ լուսերար, ջան, արևի պես լուսերար, սար, ես սարի սար չեմ ասի, ջան, պիս ջադի լավ չեմ ասի, սար, հաց եմ թխել քրքրի, ջան, վարդ խոսողը քրքրի։ Այդ երգերում մեծտեղ են գրավում աշխատանքային երգերը, դրանցից են խնոցու երգը, ճախարակի երգը, քահանը։ Կոմիտասը միջահասակ, նիհար, անհամբեր, աշխատասեր, կյանքից գոհ ու լուսադավատես մարդ էր։ Նա մաքրագրողն էր և մեծ հայրենասեր։ Նա սիրում էր նաև պարել և պարում էր խնջույքներին։ Դու ամենայն հայոց երգի վեհափարն ես, դու մեր երգի մեծով մարդոց, գիրն ու տարն ես հայոց երգի, հայոց երգի անծիր հետքի, երակոսն ու խորունկ առն ես, և մատնտիր սերմը նրա, և խոստումը գալիք բերքի, և ծիրանի մեր այն ծառն ես, որ ինչքան էր ճղակոտոր, շտկվել է ու բար տվել, ու մեր դարդը իրար տվել։ Դու մեր տավիղ և քոլարը միջև անգամ և հատվելիս հայերեն ես նորից ճնգում, դու մեր սրտի ձայնալարը միջև անգամ հատվելիս հայերեն ես դարձյալ կնքում։ Դու ես քարը և սեպատաշ բեր պաշարը, հաց օրվա և դրշաբին բեր պաշարը, բեր հակոքի և աշխարը սեպակոստած բեր դրշարը և բերճարը։ Օտարամուտ հաղթի դիմաց խնկած ավար մեր տաճարը, օտարհոտ հաղթի դիմաց վերադարձիր մեր պատճառը, մեր հարկադիր գաղթի դիմաց։ Համամատ մեր հաճարը, հասկասպյուր բաղթի դիմաց, դու մեր հաստատ մասի սարը, վստայելի թիկունքն ես մեր երգերի ծովասարը, ու բյուրական ակունքն ես մեր ամնոտված հոգի լեսուն, մեր կալտած ֆիդայարը, մեր լեփեցու հոգիների ձայնատարը։ Հայրենի երգի մսեմ հազարամյա մեր հնճար, լող ժողովրդն է հյուսել քո դաշնությունը պայծառ, քեզ ժողովրդն է խոնար տարապանքով իսնեն, իրավինով պահելված ու հոգում է ընդունել։ Հնչյուններ ես հավաքել հենքի համար քո երգի, դու հանդերից մահաբեր հայրենական եզերքի, և հայրենի հանդերից մրմուժներից չվարով հյուսել ես երկանթերի սերունդների համար նոր։ Քո երգերի մեջ կութանի վար է, ծիրանի ծառ է, ու խնկի ծառ, շիրավոր լոր է, ու սոնարար է, ու խատիխալ է, ու ծնկի ծառ, որ լծված աչքը որդու գարուն է, շեմքի քարին է սրտված հարկի, անպոտ երկինք է, կուսկուց այուն է, Այսպես է երգը հնչում է, ունեցնչում է ցամաքուծով, մի բուր երգի մեջ ապրում շնչում է, անդարձ աշխարհն իրանց տաս։ Դու մեր հիվշտերի մորմոք, մեր սիրող ծիրանի դուծով, կոմիտաս, թե մթին հրվում հալբիել մասիս դիման հետ, դու նորից մասիս կմնաս, մեր երգին ու շշնջով, աշխարհի ծովերը մտած, դու հայոց մայր մնուժի գետ։ Թումանյանը հմայի չէր որպես քանաստեղծ ու մարդ, նա իր մեջ կրում էր ժողովրդի լավագույն գծերը, սեր դեպի ժողովրդական ստեղծագործությունները, սեր դեպի ընտանիքն ու երեխաները։ Թումանյանը ճառագայթող մարդ էր, բանաստեղծ ոչ միայն քրչով, այլև իր անձով, իր կյանքով և կենցաղով։ Թումանյանի գրեթե բոլոր գրվածքները կարելի է երաժշտությամբ վերածել, այնքան տրամադրող ու հնչյուն էր դրան,
Դրա վառ ապացույցն է կաքավիկ երգը ստեղծագործությունը։ Բառերի հեղինակն է Թումանյանը, իսկ երաժշտությունը Կոմիտասին է։